քննարկում ենք հարցամարվեց Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի մարտի 19-ի համար 596-ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին հարցազեկուցող քաղաքաշինության կոմիտեի նախագահ Արմեն Ղուդարյան։ Խնդրեմ, պարոն Ղուդարյան։ Շնորհակալություն, վարչապետ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Սույն նախագծի հանրահայտությունը բխում է կառավարության ծրագրից, որի համաձայն կառավարությունը նախատեսել է, որ մինչև 2024 թվականի տարեվերջ քաղաքաշինական թույլտվությունների գործընթացը ամբողջությամբ իրականացնվելու է քաղաքաշինական բնակավարի պետական կառավարման լիազոր մարմնի առցանց համակարգի միջոցով։ Երկրորդը, զգալիորեն պետք է կրճատել քաղաքաշինական թույլտվությունների տրամադրման փուլերը և խստագույնս պահպանել այդ թույլտվությունների տրամադրման ժամկետները, բովանդակային իմաստով վերանայել թույլտվություն պահանջող գործողության շրջանակը։ Ներկայումս կառուցապատման թույլտվությունների տրամադրման էլեկտրոնային իփերմիս համակարգի ռացիոնալ, արագ և թափանցիկ գործելու, միաժամանակ համաձայնեցումներ ստանալու և թվային միջավայրում բացվող բազմաթիվ այլ հնարավորությունները գործնականում չեն կիրառվում, քանի որ առցանց գործելու ընտրությունը թողնված է կառուցապատողի հայեցողության ներողություն։ Քաղաքաշինության մասին օրենքում այս տարի կատարված փոփոխությունների համաձայն մինչև 2024 թվականի դեկտեմբերից սկսած ճարտարապետ հետաքրքրական առաջադրանքը, այն է նախագծային թույլտվությունը, շինարարության թույլտվությունը, շինարարության ավարտական ակտերը և շինարարության շահագործման թույլտվությունը և քանդման թույլտվությունը տրամադրվելու են բացառապես քաղաքաշինության կոմիտեի կողմից համակարգող քաղաքաշինական թույլտվությունների առցանց տրամադրման իփերմիս համակարգի միջոցով։ Այս նախագծով կառավարության 2015 թվականի մարտի 19-ի 596 որոշման վերանայման նպատակն է աստիճանաբար անցնել կառուցապատման թույլտվությունների էլեկտրոնային համակարգի կիրառմանը և համակարգի գործարկման առաջին փուլի համար նպատակահարմար համայնքներ են կընտրել Կոտայքի մարզի Եղվարդ, Արմավիրի մարզի Էջմիածին, Արատի մարզի Մասիս և Լոռու մարզի Վանաձոր համայնքները։ Ակնկալվում է 2022 թվականի հունվարի 1-ից այս համայնքներում նախագծման և շինարարության թույլտվությունների տրամադրումը իրականացնել էլեկտրոնային եղանակով միասնական համակարգի միջոցով, դիտարկելով այն որպես էլեկտրոնային մեկ պատուհան, որում կգործեն ընթացակարգին մասնակից բոլոր մարմինները և կազմակերպությունները։ Համայնքները ընտրվել են քաղաքաշինության կոմիտեի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, կադաստրի կոմիտեի համատեղ վերլուծության և համապատասխան մարզերի և համայնքի ղեկավարների հետ քննարկման արդյունքում։ Որոշման ընդունման արդյունքում ակնկալվում է կանոնակարգել կառուցապատման հիմնական փուլերի նախագծի համաձայնեցում և շինարարության թույլտվություն տրամադրում հետ կապված առկա խնդիրները, ստեղծել հարմար թափանցիկ գործելու միջավայր, էլեկտրոնային մեկ պատուհան, որը հնարավորություն կտա մի կողմից ապահովել բոլոր մարմինների և կազմակերպությունների պահանջները, մյուս կողմից առցանց և միաժամանակ գործելու շնորհիվ կկրճատվի կառուցապատման ժամկետները և կխնվի համապատասխան և ժամանակ և ռեսուրսներ։ Համակարգը թույլ կտա նաև իրականացնել գործընթացների մոնիտորինգը և կծառայի շինարարության բնակավարի միասնական տեղեկատվական շտեմարը։ Համայնքներում ապահոված և նաև հասանելությունը պետական վճարումների էլեկտրոնային համակարգին, e-payments ուրեմն համակարգին։ Նախագծով նախատեսված է կանոնակարգել նաև քաղաքաշինության կանոնակարգման իրականացման թույլտվությունները տեղական ինքնակառավարման մարմինների կողմից
և այդ հանցարապես թվային եղանակով կադաստրի կոմիտե ներկայացնելու կարգը։ Համակարգի արդիականացման աշխատանքները կկրեն շարունակական բնույթ, պարոն վարչապետ, և արդեն այս 4 համայնքների կողմից համակարգի կիրառության ընթացքում հարցերի հետ գալու պարագայում զուգահեռաբար կկարգավորվեն նաև գործընթացները և նաև համակարգը կբարելավվի։ Նախագիծը քննարկվել է շահագրգիռ մարմինների հետ, չհամաձայնեցված սկզբունքային կետեր չունենք և խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Ղուլարյան։ Պարոն Ղուլարյան, չեմ հասկանում, որ այսինքն փորձնական ձեր նշած համայնքներում շինարական թույլտվությունները, այսինքն թույլտվություն հայցող տեղական ինքնակառավարման մարմին կադաստրի ստորաբաժանում պետք է շրջանառությունը իրականացնենք էլեկտրոնային միջոցով, այսինքն շինթույլտվության հայցում, տեխնիկական առաջադրանքի հայցում և այլն։ Միանշանակ իշտեք, պարոն վարչապետ, այստեղ այդ համակարգը, երբ որ քաղաքացին դիմում է ներկայացնում, այդ համակարգին պետք է միանան ոչ միայն համայնքը և քաղաքացին, այլ նաև բոլոր մատակարար կազմակերպությունները նաև, որոնք տեխնիկական ելակետային տվյալներ պետք է նաև հատկացնեն համայնքի պահանջին համապատասխան և ժամանակի ըստ գործող 596 որոշման օբյեկտների ռիսկային աստիճաններից ելնելով այդ ժամանակահատվածներում նրանք պարտավոր են ներկայացնել տեխնիկական պայմանները և քաղաքացին կարողանում է արդեն առցանց հետևել իրեն դիմումի ընթացքին, որից հետո նախագիծը ավարտվելուց հետո դա շարունակվում է, արդեն մտնում է շինարարության թույլտվությունների հարթակ, որից հետո դա գնում է ավարտական, պետք է գնա ավարտական ակտի ստորագրման, ապա շահագործման թույլտվությունների օբյեկտի և արդեն այս փուլում կադաստրն է ընդգրկում աշխատանքներին և նույնպես էլեկտրոնային կարգով այս գործընթացը, այս շղթան ավարտին է հասցվում և շատ մեծ ժամանակ է խնայվում և բավականի շատ շղթայի այն օղակներ ուղակի վերանում են։ Այսինքն շինարարության ողջ պրոցեսը ըստ էության տեխնիկական ոնց էր կոչվում, չէ, այդ առաջին հայցից ԱՊԶ-ն ասում, ոնց էր այդ հատարագծային առաջադրանքը, այդ կետ սկսած արդեն հետագծելիություն աստան, որ եկա, որը գնաց, հետո արդեն շինարարության ավարտից հետո պետք չթղթեր հավաքել գնալ կադաստր, այսինք կադաստրը ինքը այդ նույն պատուհանի միջով կարող է սկզբից միջև վերջ տեսնել։ Հիմա մենք ուրիշ հարց ենք ցակում, շատ հաճախ ենք մենք բողոքներ ստանում շինարարական կազմակերպություններից կամ ներդրողներից, որ շինթույլտվությունների այդ պրոցեսը կամ նախագծային առաջադրանքի պրոցեսը օրենքով նախատեսվածից ավելի երկար ժամանակ է տևում։ Այս համակարգում մենք ունենք ինչ-որ ահազանգման համակարգ, որ նաև գուցե վերահսկող մարմիններին ահազանգ լինի կամ թիմ ստորաբաժանման ղեկավարին ահազանգ լինի, որ ենթադրենք այս դիմումի ընթացքը լուծելու համար մեզ ժամկետները մոտենում են և պետք է լուծումներ տալ։ Ամեն դեպս եթե չկա, կարծում եմ, որ այն ընկերությունները, որոնք սպասարկում են, ծրագրային ապահովում իրականացնում են, պետք է խնդրել, որ այդպիսի նյուանսել առաջանա, որպեսզի ահազանգի պայմանական ասած համակարգ լինի, որ այս մարդու դիմումի օրենքով սահմանված ժամկետով ընթացք տալուն մնացել է այսքան օր, այսինքն դուք պարտավոր եք ծանոցում ստանա պաշտոնյան։ Մենք քաղաքացուն տենց դեպքերում համակարգեր ունենք, որ ծանոցում ենք, ասում ենք, որ դուք ես, ես բան, այսին ժամկետներում պետք է անեք, ինձ թվում է էլեկտրոնային համակարգ, որ ներդրում ենք, պետք է նաև պաշտոնյաններին ահազանգող համակարգ լինի, որ դիմումի օրենքով սահմանված ժամկետը, երբ որ դուք պետք է պատասխանեք,
լրանումա եւ պետքա այսին ժամկետում իրականացնենք։ Եթե չունենք այդպիսի բան, կարծում եմ իմաստունի ապահովող ընկերությանը խնդրել, որպեսզի այդ լրացումը անեն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ ճիշտ դիտողություն է եւ մենք դա անպայման նկատի կունենանք։ Ուզում եմ նաեւ ձեզ զեկուցել, որ մենք նախորդող ժամանակահատվածում կոմիտեում տիմերի եւ մատակարար կազմակերպությունների ներկայացների համար կազմակերպել ենք վերապատրաստումներ, եւ որը ձեր հանձնարարությամբ նորի մենք կշարունակենք պարտադիր, եւ այն խնդիրները վեր կանենք, որտեղ որ ուշացումները մենք առավել կտեսնենք եւ այդտեղ ավելի կոնկրետ գործողություններ կիրականացնենք, եւ միաժամանակ ինչպես տեղերում, այնպես էլ ինֆորմացիայի տարածման հնարավոր եղանակներով կտանենք հանրային իրազեկման համապատասխան աշխատանքներ, որպեսզի այս գործընթացը մենք կարենք արագ ձևով եւ արդյունավետ իրականացնել։ Շնորհակալություն, պարոն Գուլարյան, ժամկետը ամբողջական անցման 2024 թվականի հունվարի 1-ն է, ըստ էության 3 տարի ստացում, 2 տարի է ստացում, այդ պիլոտը կարող ենք ավելի կարճ անել եւ ավելի արագ անցնենք այս համակարգի ամբողջական ներդրմանը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, պիլոտը մենք իհարկե անելու ենք շատ կարճ ժամանակում, և մենք 2024 թվականին ամբողջ հանրապետությունը պետք է պատրաստենք, հանրապետության համայնքները, որպեսզի ամբողջությամբ անցած լինենք արդեն 24 թվականի դեկտեմբերի 30-ով էլեկտրոնային առցանց համակարգի շինարարության գործընթացների էլեկտրոնացման, թվայնացման, դա կառավարության նաև ծրագրային պահանջն է։ Շատ լավ, համեցեք։ Պարարչապետ, խնդրեի մեկ խմբագրական շտկում ունենք, թույլ տաք կատարենք վար։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Այլ հարցեր կան, եթե ոչ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։